Քաղաքական վերջին զարգացումներն ու վարչապետի ազգային ժողովի ելույթն Արցախում հուսահատություն չեն առաջացրել։ Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքորթի անդամ Արման Աբովյանը Ստեփանակերտից վերադառնալուց հետո փոխանցում է պետական այլերի ու քաղաքացիների տրամադրությունները։ Արցախցիները համաձայն չեն իրենց երկիրը հանձնելու դիմաց Հայաստանի իշխանության խաղաղության դարաշրջան բացելու օրակարգին, պատրաստ չեն խաղաղության զոհ դառնալ։ Ես տեսա մի պատկեր, որտեղ մարդիկ պարզապես հրաժարվում են, կներեք, ստիպված եմ օգտագործել այս խոսքը, մատաղացու դառնալ, գնալ ինչ-որ անհասկանալի, շատ մեղմ եմ արտահայտվում, ինչ-որ խաղաղության դարաշրջան, թուրքեր, ադրբեջանցիներ, այդպես ինչ-որ այս բոլոր գործընթացներին, ասում եմ, պետք կլինի կռվելու ենք, պետք կլինի բոլոր հնարավոր եւ անհնարին քայլերին դիմելու ենք, իրենք ասում են, մենք ինքնասպանության չենք գնալու, բառացի ասում են, մենք մեր երեխեքին թուրքի բերանը չենք տալու։ Արման Աբովյանի գնահատմամբ խաղաղության դարաշրջան բացելու կեղծ օրակարգի անվան տակ թուրք-ադրբեջանական տերորիստական ոհմակը կուժեղացնի սադրանքները Հայաստանում եւ Արցախում։ Այսպես կոչված խաղաղությանը կամ խաղաղության հետ կապված գործընթացները պատերազմի ուժգնության վտանգը ավելի ուժեղացրեցին եւ ավելի մոտիկացրեցին։ Այնինչ այսօր մեզ ասում են, այնինչի մեջ մեզ փորձում են համոզեն, դա ազգային ինքնասպանությունը, պետական ինքնասպանությունը։ Խաղաղության դարաշրջան կոչեցյալը բերելու է պատերազմի։ Խաղաղության դարաշրջան կոչեցյալը բերելու է արհավիրքի։ Խաղաղության պայմանագիր կոչեցյալը բերելու է Հայաստանի Հանրապետության, տեսեք, Արցախի մասին չեմ խոսում, Հայաստանի Հանրապետության նվազագույնը մասնատմանը։ Իշխանությունը չափազանց անկեղծ է ժողովրդի հետ եւ ասում է, թե ինչ է պատրաստվում անել։ Մնում է ժողովուրդն ասի, պատրաստ է այդ օրակարգով գնալ ինքնասպանության, թե պայքարի է դուրս գալու։ Հայտնի ելույթը վարչապետի իսկապես նոր Հայաստանի պատմության մեջ նոր էջ է բացել։ Ասվեց, որ դա երրորդ Հանրապետության վերջի ելույթներ, գուցե ճիշտ է, գուցե դա մահախոսական էր, գուցե չէ, բայց ես չեմ ուզում որակումները ես ինքս տամ, ես ուզում փաստ եմ ֆիքսում, այդ ելույթը Հայաստանում նոր վիճակ է ստեղծվել եւ բոլորիս պահանջվում է լինել որքան արագ շուտ դառնան ադեկվատ այդ ելույթի իրավիճակին։ Վերջին ելույթից հետո վարչապետը չի կարող պաշտոնավարել, այդպես է աշխարհի ցանկացած երկրում։ Վահե Հովանիսյանի խոսքով նոր իրավիճակին պետք է արձագանքել առանց հիստերիայի, առանց հայրենասիրական պաթոսի ու էմոցիաների, սակայն Փաշինյանին հեռացնելով հարցը չի լուծվում։ Նիկոլի եւ նրա իշխանությունը հաջողվել է հանրության մեջ սերմանել մի միտք, մի մոլորություն, որ իրենք խաղաղություն են, այն ինչ իրենց դեմ է, դա պատերազմ է։ Այս նարատիվը պետք է փոխել։ Պատկերացնու եք, մի ուժ, որ եկել է եւ բերել է մի պատերազմի, որ չպետք է լիներ բոլոր տրամաբանական նորմերով, բերել է պատերազմին, բերել է զոհերի եւ վերակենում դա ընդունում է, որ զոհերի է տարել, բերել է պարտության, հիմա ասում է, ես խաղաղության կրողն եմ։ Դա ուղղակի դա անհեթեթություն, դա հրեշավոր անհեթեթություն է։ Պայքարի դուրս գալու համար պետք է հանրությանը ներկայացնել հետպատերազմյան Հայաստանի վերականգնման տեսլականը, մարդկանց ցույց տալ ապագայի պատկերը։ Քաղաքական ուժերը պետք է ներկայացնեն գործող իշխանության այլ ընտրանքը։ Վահե Հովանիսյանի գնահատմամբ վարչապետի ուղերձների իրականություն դառնալու դեպքում Հայաստանը դառնալու է հակառուսական պլացդարմ։ Արթուր Հակոբյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն։